can patrasmit seto it can gumarekov. Ura? Ca sunt arta haitutul emoțional ne tupă. Se vor mort emoțapes. Iran arte în amenin ce mevduna. Vor debna ci ira pai care n-a ghidi vor teh ce hasne. Iran set uhaki vat hoche banere în așhatum. Iran gira ca nu ți-o nu-ți încătărbați. De la novele în Herbanum, jovă vârtiți. Prezidenta, când mă tahmana, anglacan tacuhu, e fotonera anam. Մենք պետք է երևի բոլորս մեր մեջի հերոսին արտասնենք։ Մեր մեջի։ Իսկ մենք բոլորս ունենք հերոսի հոգեբանություն։ Բարձրաց իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Իրինա Ծատուրյանի, շնորհակալություն Տիկին Ծատուրյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերելու համար։ Տիկին Ծատուրյան այս շրջանում բավական տարօրինակ է, հա, մեր հանրության արձագանքները ստեղծված տարբեր իրավիճակներին։ Ինչպես կգնահատեք այն, որովհետև բոլորս ասում ենք ցեղասպանությունից հետո 2 տարի, 3 տարի անց ունեցանք սարդարապատ, զարթոնք եւ այլն եւ այլն, պատերազմից անցել է 3 տարի, դեռ ապաթիա է, եթե կարելի է այդպես գնահատել։ Այո, մենք հիմա գտնվում ենք ապաթիկ իրավիճակում, որը բավական լուրջ է եւ որը արդեն եթե դուք սարդարապատի օրինակը բերեցիք, դեռ այն ժամանակ գուցե մեր պապերը եւ մեր պապերի պապերը, որովհետեւ շատերը մեզանից շատ երիտասարդ են, իրենք իրենց համարում էին իրենց տանը Հայաստանում ապրելով հանդերձ, հիմա իմոտ են տպավորությունն է, որ շատերի տանը իրենց չեն համարում, այսինքն ամենակարևոր մարդու համար ամենակարևոր ապահովությունը, վաղվա օրվա ապահովությունը դա է կորել, որտեպ տեսիք ինչքան արտագնա է, այդ ամերիկյան դեսպանատանը տեղու դաթար չկա, եվրոպաները գնում են, մազապուրց գնում են եւ դուրս են գալիս շատերը, դե իհարկե շատերը, դե ձեր խոնար ծառան, օրինակ եմ, ես իհարկե չեմ պատրաստվում որևէ տեղ գնալու, բայց այն մարդիկ, ովքեր որ գնում են, դու իրենց էլ ոչ մի բան չես կարող ասել, եւ գիտեք ինչն է թուլացել, եւ դա եկել է իհարկե այս վերջի տարիների պատճառով, այն ազգասիրությունը ամենալավ իմաստով, հա, որ մեր հողն է, մեր հայրենիքն է, մեր էս։ Օրինակ եմ որ մենք ունենք դե բոլորը շրջապատ, ես նահանգներում ունեմ իմ շրջապատը, որոնք դուրս եկան Հանրապետությունից երկրաշարժից առաջ եւ իրենք բոլորը միաբերան ասում են, որ եթե երկրաշարժի ժամանակ լինեին Հայաստանում, իրենք չէին դուրս գա Հայաստանից, այսինքն կմնային, կշենացնեին, կոգնեին, կգնային Գյումրի, կգնային Սպիտակ եւ կգնային բոլոր ընտերերը, որտեղ իրենց օգնությունը կարող է պետք լինել։ Հիմա մտել է անտարբերությունը, որովհետև այն ինչի մասին ես բազմաթիվ անգամներ գոռում էի, որովհետև նույնիսկ պոլիտեկոլոգիան շատ մեծ, պոլիտոլոգիան ինքը շատ մեծ կապ ունի հոգեբանության հետ։ Այդ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ լինելու հոգեբանությունը չմտավ մեր մեջ։ Որն այդ հոգեբանությունը, եթե ես չէ, ապա ով, ես եմ իմ երկրի տերը, ես եմ decision maker-ը, ես եմ որոշում կայացնողը, ես եմ, եթե ես մասնակցում եմ ընտրություններին, ուրեմն իմ ձայնը պետք է անցնի, եւ մենք տեսանք վերջի տարիներին ինչ է կատարվում, որ ձայները պղծվում են, ես չեմ ասում վերջի 5 տարիների մասին, առհասարակ եմ ասում, հա, որ հանկարծ չստացի, որ մենք ինչ-որ անալիզ ենք անում եւ մենք ինչ-որ կոմնապահություն ենք անում, այս վերջի 5 տարիները ուրիշ բան տվեցին, որի մասին մենք եւս կխոսենք, եւ դա չձևավորվեց։ Դրա համար մարդը, եթե անընդհատ մենք ինչ ենք սովորական խոսակցությունների ժամանակ ինչ ենք լսում, դե ամեն ինչը մեր փոխարեն որոշվածա, իրան գիտեմ ոնց կլինի եւ այլն եւ այլն։ Եվ դրա համար արդեն եթե ես մասնակից չեմ, ես հիմա ասում եմ քաղաքացու անունից, հա, որ ես քաղաքացի եմ իմ, այդ դա չձևավորվեց մեր մեջ։ Նաեւ եթե ես մասնակից չեմ այս ամեն ինչի, թող ես գնամ ուրիշ երկիր, այնտեղ դառնամ քաղաքացի։ Տիկին Ծատուրյան, նույն շարքային քաղաքացուն, այսպես ասած, ուղղորդում է էլիտան, հա, լինի մտավոր, քաղաքական եւ այլն եւ այլն, բայց իրենք էլ շատ հեշտությամբ հարմարվեցին
այս իրավիճակին, հա, հիմա մշակութային գործիչները խոսում են միայն այն ժամանակ, երբ հերթը հասնում է իրենց, իրենց են այսպես ասած նեղացնում, իսկ երկիր, հայրենիք եւ այլն եւ այլն այս կոչերով հանդես եկողներ չկան, ով պիտի առաջնորդի շարքային քաղաքացին։ Դե, դեսեք, ոնց որ ցանկացած իշխանապողության ժամանակ, իշխանապողության խոշորագույն լծակներից մեկը դա ո՞րն է, վախն է։ Չէ, ասենք թե Facebook-ը մեջերը փակվում են, մարդիկ եթե փորձում են ինչ-որ մի բան ասել, իրենց կոպիտ ժողովրդի լեզվով ասած բերլին գալիս են, իրենց չեն հրավիրում, ասենք թե ինչ-որ համերգների եւ այլն, եթե մենք խոսում ենք, ասենք թե շոու բիզնեսի մասին, ոչ ոք այսպես ասած հներից, որոնք ունեն ահավոր մեծ փորձ, վարչական, առաջ գնալու, թե դա կլինի զինվորական համակարգը, դա կլինի ասենք թե այդ պետականության համակարգը, ոչ ոք չմնաց, ոչ մեկին չեն ընդգրկում, գուցե կարողա մեկը ինձ լսելով ասի, հա դե հին մարդա հիշում այն ժամանակները եւ արեն, բայց բոլոր թակավորները բոլոր ժամանակներում եւ բոլոր երկրներում իրենք ունենում էին իրենց խորհրդատունները կամ նազիր վեզիրները, նայած որ երկիրներ եւ ինչպես էին խորհրդատունները, այն մարդիկ, ովքեր որ փորձ ունենալով հանդերձ, մի երկու բան երևի խելացի կարող են ասել նոր մարդկանց, ոչ թե ասենք թե նշանակեն Այրապորտի տնօրեն 28 տարեկան աղջիկա, որը պարշի, որ երկրում երեխա է ծննդաբերում եւ նույնիսկ չի բարեհաճում վերադառնալ եւ նման բաներ, հասկանում եք, դժբախտաբար դա սովետից է գալիս, դա սովետի հոտն է գալիս, սովետի ժամանակ, երբ որ գալիս էր նոր որևէ իշխանություն, հնի մասին իսպար լռում են, ոչ ոք ոչ մի բան չէր հիշում, տեսեք, երբ որ կարելի էր հնուց ասենք թե վերցնել լիքը բան, ասենք թե Ստալինին, դե Ստալինին արդեն հասկացան, կուլիշտից է Խրուշովին գահակալեցին, Խրուշովի անունը չեն տալիս, Բրեժնևը գնաց, Բրեժնևի անունը չէին տալիս, նոր այս նոր բաների ժամանակ միայն ասենք թե այնտեղ Գորբաչովն էր, Ելցինն էր եւ արեն իրենք էլի ինչ որ անուն իրենց կանանց մասին խոսում են, իրենց մասին ինֆորմացիան օֆիցիալ կա եւ այլն եւ այլն, դա դրանից է գալիս, մենք գիտեք, վրոժը նոր հասարակարգ է, բայց ինքը շատ հին է մնացել, այդ էլ կա, ինքը մի տեսակ ոնց որ առաջ գնացող չի, չէ, որովհետեւ առաջ գնալը դա առաջի հերթին դեմոկրատիա է, որտեղ է այդ դեմոկրատիա, ես չեմ տեսնում այդ դեմոկրատիան, հա, դա գալիս է ինչ որ նույնիսկ գիտեք երևի այդ պոլիտոլոգները կկարողան անան ինչ-որ բարեր գտնեն, հա, գալիս է ինչ-որ մի իրավիճակ, երբ որ ուղակի իրենք իրենց իմացածով կամ ինչ-որ ծրագրերով փորձում են ղեկավարել մեզ, վերցնելով մեզանից, քանի անգամ ենք մենք ձեր տաղավարում խոսել, մեր մշակութային արժեքները, մեր կրթական արժեքները, մեր հավատի արժեքները, հասկանում եք, մեզ դա իհարկե մենք բան ենք, մենք կհարատևենք, դենց չի մնա, մենք մեզանից արժեքները հնարավոր չի վերցնել եւ նույնիսկ երիտասարդների մեջ միստվար բանակ երեխեք կան, որոնք միևնա դավանելու են այդ արժեքի եւ նաեւ ստեղ շատ հետաքրքիր բան է տեղի ունենում, դա հոգեբանություն է, երբ որ պապան մամայի մասին վատ է խոսում, երեխան մամային ավելի է սիրում, երբ որ մաման է պապայի մասին վատ խոսում, երեխան ավելի պապային է հարգում, դրա համար երբ որ մեզանից վերցրում են մեր արժեքները, մեր մոտ այստեղ դուք ասիք սարդարապատ զարթոնքը որոշ առումով, բոլորին մարդկանց առաջ է տով էր գնում այդքան տաճարները, եկեղեցինները, հայտ տուրիզմը, որ ասենք թե հիմա շատ տարածվել է, երբ որ դադիվանքը պետք է հանձնվել, ինչ էր կատարում, ինչքան մարդ գնաց, չէ, տեսեք, դա էլ չէ, մեր այսպես ասած մերն էր, այ գնահատող չկա, դե հենց դա գնա մերը արի սիրեմ, այ մարդանք գնա Կարեմտյան Հայաստանը տեսնելու, ճիշտ է, որովհետեւ մենք սովոր ենք տարապանք, մենք սովոր ենք վատ ապրել եւ նաեւ դա դրանից էլ է, գիտեք, դրա մեջ էլ կա վտանգ, որ մենք նույնիսկ ինչ որտեղ տեսեք, մի քիչ կմկմանում եմ ասում, վախելով, բայց մենք տարապանքները ոնց որ մի տեսակ մենք սարքենք, որովհետեւ մենք ինչ ենք անում, մենք զրկում ենք մեր ամենակարևոր բանից, ընտրության իրավունքից,
Ես կարող եմ տարապեմ, բայց կարող եմ եւ չտարապեմ։ Ես կարող եմ հասկանամ ստեղծված իրավիճակում ես ինչպես ինձ պետք է պահեմ, ոչ թե ասեմ տեսար էլի ինչ եղավ ու սկսեմ եւ լացեմ, հա։ Այ դա մենք պետք է հիմա գուցե ժամանակն է, որ մենք այդ տիպի մտածողություն մեր մեջ մտցնենք, ընկալենք այս վիճակը իբրև էլի ժամանակավոր, որ հավաքենք մեր ուժերը եւ հասկանանք, որտեղ մենք կարող ենք գնալ փոփոխության։ Եվ եթե թույլ տաք, ես ձեր տաղավարից կոչ անեմ, գիտեք, այդ տարբեր երկրները գնալը, ես ունեմ մի քանի այցելու, որոնք վերադառնում են, եւ գիտեք, երբ որ այցելուներից մեկը ասեց, «Էլ չեմ դիմանում երկրորդ սորտի մարդ լինելով հանդերձ», անձը ասեց, «Էդ ես չեմ ասում, որ բան», նա ասեց, «Էլ չեմ դիմանում, ես վերադառնում եմ հետ»։ Դեսեք, նաև է դրկա ճիշտ է, շատերը ասենք, թե գնում են, հաջողություններ են ունենում, հաջողությունները հիմնական ասենք, թե ֆինանսապես ավելի կայուն են լինում, բայց այնտեղ մենք կարող ենք ունենալ շատ լուրջ կորուստներ, օրինակ համար անցյալ տարի ես մի քանի երկրներում եմ եղել եվրոպական, և երեխաները այդ ընտանիքների, որտեղ մենք հյուրընկալվել էինք, իրենք հայերեն չէին խոսում։ Ծնողները ասում էին Տիկին Ծատրյանի ամուսնուս հետ, պարոն Ներսիսյանի հետ հայերեն խոսեք, իրենք խոսում էին այն լեզվով, որ երկրում որ ապրում էին, ընդգծված, այսինքն, գիտեք, դա պրոցեսները, դա լուրջ է, եթե ասենք, թե նույն մեծ եղեռնից հետո գնացած հայերը ամբողջ Եվրոպան, հա, մենք գիտենք այդ Բուլղարիայից սկսած, Բուլղարիա, Ռումինիա, բոլոր այդ ծովափնյա միջերկրական ծովի այդ բոլոր իրենք լեզու էին պահում, տեսեք ով է խոսում, ես եմ խոսում, իմ մեջ մեկ քառորդն է հայի արուն, արդեն բոլոր ինքան եմ ասել, բոլորը գիտեն, այնտեղ գնացողը իրենք հայերեն չեն խոսում, նույնիսկ հայերեն չեն խոսում, ես հիշում եմ, ես երբ որ առաջին անգամ գնացել նահանգներ 86 թիմներ, եւ մենք գնացել ենք Քեմբրիջ Սիթի, Քեմբրիջ քաղաքի հետ եղբայրանալու, հա, երեխաներին բերում էին մեր մոտ, որտեղ հայ չէին տեսել երեխաները, մեն ամերիկացի էին տեսել, եւ երեխաները այնպես շնորհակալ էին ասում, հիմա վերջապես երեխաները հասկանում են ինչ է հայ լինելը, որտեղ տանը ստիպում էին հայերեն խոսել, նա չէր հասկանում հայ լինել ինչ է։ Հիմա այստեղ նոր գնացած մարդիկ, հիմնականում դա իհարկե վերաբերում է գյուղաբ նակ մարդկանց, իրենք գնում են երկրները եւ հայերեն չեն խոսում, դա լուրջ է, եւ դա նաեւ մենք այդ ուղություններով չենք աշխատում բոլորով, մենք ոչ մի բան չենք անում, մենք եթե առաջ ունենք ռադիո եւ դե հիմնականում ռադիոյով էր, սփյուռքի համար հաղորդումներ կար, դա անպայման այդ հաղորդումները հեռադատում էր, հիմա ոչ մի բան չի արվում, հա, սփյուռք բառը մի տեսակ ոնց որ ինքն էլ արժեք հազրկվել, ոնց որ արդեն այս հիմիկվա գնացածները իրենց հասցեն միցակ սփյուրքահայ, սփյուրքում ապրող բարակապակցությունները գնացած են ասում, դա էլ է ոնց որ վերանում, տեսեք, այսինքն մենք հիմա գտնում ենք ինչ-որ գլոբալ փոփոխությունների մեջ, գլոբալ փոփոխությունների ժամանակ, որը դե հույսով եմ, շատ մեծ հույս ունեմ, որ լավ կավարտվի, իմ հույսը այն է, որ մենք հին ազգ ենք, մենք վաղուց ենք քրիստոնյա, ճիշտ է, ես երբեմն կեսկատակ կեսլուրջ ասում եմ, որ մենք ենք վաղուց ենք քրիստոնեությունը ընդունել, որ արդեն որոշ բաները մոռացել ենք, ոնց որ մեծահասակ մարդը, չէ, ոնց են մեր պապերը հիշողության կորուստներ են ունենում, հիշողությունը այդքան թարմ չի լինում, համենայն դեպս շնորհիվ երևի այսենց հաղորդումների, շնորհիվ է զրույցների, մենք անընդհատ պետք է այսենց, գիտեք ոնց որ այդ լճացած վիճակը վախի տակ, ստրեսի տակ գտնված, որովհետև նաև դուք որ ասեցիք, ես վերջի ժամանակները իհարկե կովիդը և պատերազմը իրենց գործը արեցին, որովհետև մտավ, ահա որ նախ կովիդից հետո մտավ այդ նոզոֆոբիան, այդ հիվանդանալու վախը, հիմա մարդիկ շատ ավելի առողջության վրա դողդղում են, քան երբևէ, լավ են անում, որ առողջությանը, պրոստը հետևելա պետք, ոչ թե դողալ, այդ տարբեր բաներ են, իսկ դե պատերազմն էլ, տեսեք, եթե ասենք, թե մենք գտնվենք հիմա մեր տաղավարում լիներ մի կին, որի որդին չի վերադարձել, մենք չէինք կարող, չէ իրա ներկայությամբ ժպտային կամ կատակներ անենք, այսինքն
Et vohpa, այսենց ինքը շարունակվում է, ինքը մտնում է իսկապես դա օրգանապես ճիշտ չէ լինի եւ նաեւ ինչքան որ ես եմ հետեւում այդ կանանց համար բացի նրանց որ ժամանակ առ ժամանակ հրավիրում են ինչ որ խմորեղեն են ուտում ոչ մի ծրագիր չկա օրինակ ամեն կան կանայք մեկը ինձ դիմել էր մի նոճար երեխան էր իր տղան էր եւ նա ամուսնացած էլ չէր այդ կինը հա նա ասում էր ես իմ կյանքը ոնց այսինքն կարելի էր մշակել ինչ որ ծրագրեր որ ասենք թե այդ կանայք գնային չգիտեմ մանկապարտեզներ ինչ որ կիրառեին իրենց բանը հա ավելի աշխատեին Տիկին Ծատուրյան Աննա Հակոբյանն ասում են ընդհանրապես երջանի քայքին չկա նա իր թեզերն էր առաջ բերում ի վերջո ով է երջանի քայքինը ո՞նց կարող է հայկինը երջանիկ չլինի եթե հայկինը իր իր ուսերի վրա հա տղամարդի իր կուրսն ունեցել բայց մշակույթի առումով երեխաներին տանը մայրն է չէ միշտ զբաղվել երեխաներով հայրը ոնց որ ասած տղամարդը դրսի պատն է եղել մայրը ներսի պատը հա եթե մենք վերցնենք ավանդական ընտանիքները տղամարդը դուրս են գալիս եւ շատ ընտանիքներում միշտ հիմա դա դեռ գործում է այդ սկզբունքը դուրս էր գալիս գումարեր վաստակում այն տարա ճանաչությունը դպրոց տանել բերելը դասերին հետևելը դա մայրն էր անում այսինքն այս աշխարհում երկու կարևորագույն բաներ կան կրթություն ստանալը բարեգործություն անելը հա եւ եթե հայ մայրը գիտի նայում է իր որդուն որը դարձել է լավ փականագործ որը դարձել է լավ չէ մինիստր որը դարձել է լավ դասատու որը դարձել է լավ քիմիկոս կամ ֆիզիկոս դրանից մեծ երջանկություն ես ցույց տամ չկա մոր համար ուրիշ բան եթե կան մայրեր որոնց երեխաները ոչ մի բան չեն դառնում եւ իրենք այդպես են ասում եւ երջանկությունը նախ մենք պետք է այդ դիֆինիցիան հասկանանք երջանկությունը դա ինչ է չէ երբ որ դու տեսեք կա ժողովրդական մի հատ բառ կա որը իհարկե այդքան հայկական չի ասում մուրազը փորը մնաց տեսեք կան բաներ որ միշտ բանակ կանայքան որոնց մուրազները փորը չի մնացել իրանք տվել են իրանք ինչ են իրանք այդ ինչ է մայրը հա դա եթե մենք վերցնենք հունական ցուցաբանությունը դա հողն է այդ հողի վրա այո հողի վրա մոլախոտ է աճում ով է բան ասում մոլախոտ է աճում թունավոր բույսեր աճում բայց հողի վրա բայց հողի վրա նաև աճում է շշմելու գեղեցկության ծաղիկներ բերքատու ծառեր մեծ ծառեր որի շվակի տակ կարելի է հանգստանալ եւ այլն որ դրա համար առհասարակ ամփոփելը ոչ որևէ բան ամփոփելը դա իհարկե ճիշտ չէ այո կան դժբախտ մայրեր դժբախտ մայրեր այդ են մայրերն են ովքեր որ ասենք թե չեն ունեցել երեխա կինը չի չի ունեցել բոլորովին երեխա, հա, ինքը իր բնության կողմից ի վերուս տրված նա չի իրականացրել այդ միսը։ Բայց դրա հետ մեկտեղ էլ այս մայրերի հետ ոնց կարելի էր աշխատել դու 18 տարի երեխուդ բերգրանքես տեսել։ Ի տարբերություն մի անգամ մենք դրա մասին էլ խոսել ենք եւ դա շատ օգնել է կանանցում հետ որ ես աշխատել եմ, դու գոնե 18 տարի, իսկ այն ուրիշ կինը բավջի չունեցել։ Դեսեք, այսինքն ես ինչ եմ ուզում ասել, նայած նրանից, որպիսի մենք այն որ չեմ սիրում շատ այդ բառը, որը շատ է հնչում կոտրվեցի, որպիսի մարդը չկոտրվի, միշտ կարելի է իր համար, եթե մենք ունենք գոնե այսքան հումանիզմի նշույլներ, միշտ կարելի է այնպես բաներ մտածել, որ այդ մարդը ոգևորվի, առաջ գնա, ընդունի, մեր բոլոր խնդիրները ինչի են գալիս, որտեղ մենք չենք ընդունում, դժբախտության հիմնական արմատը պատճառը նրանում է, որ ես չեմ ընդունում, հա, պիտի չլիներ, բայց եղավ, դա հայկական նախադասություն է, ինչքան հետազոտել եմ ուրիշ ազգերը դա չունեն, ասեք պիտի չլիներ, բայց եղավ, եղած բանին կարելի է ասել, որ պիտի չլիներ, նա եղել է, չէ, ուրեմն ստեղ ինչ է գալիս, ամենա բոլոր հոգեբանական խնդիրները սկսվում են նրանից, որ մենք չենք ընդունում, հասկանում եք, իսկ ասելը, որ չկա երջանիկին, մեկը ես եմ երջանիկին, այդ ով կարող այմ երջանկությունը ինձանից խլի, ես չեմ ունեցել երեխա, ես տեսել եմ պատերազմներ, իմ հայրը շուտ է մահացել, մամաս տարել է Լենինգրադյան բլոկադան, բայց ես, բան եմ, ես ինչ չեմ զգում դժբախտ,
Եվ ոչ ոք չի կարա իմ երջանկությունը իմ ձեռքից տալ, ոչ ոք չի կարա ինձ ասի, որ դու դա արդեն իմ վերաբերմունքն է, իմ նկատմամբ, չէ՞, ես ինձ բախտավոր զգամ, թե դժբախտ, եւ չի կարելի ամփոփել, եւ չի կարելի պիտակավորել, որտեղ դրանով առանց այդ էլ մենք ունենք էթնոհոգեբանական շատ խնդիրներ, հա, որ մենք դարդոտացն ստացինք, որ մենք տարապանքի մեջ ենք, պիտի տարապեմ, այդ էլ որ ասում ենք երջանիկ մարդ չկա, իհարկե մենք ավելի բանենք, չէ, երջանիկ մարդ կարող է լինի ցանկացած պարագայում։ Տիկին Ծատուրյան, մեր ինքնապաշտպանական բնազդի հետ ի՞նչ է կատարվում։ Ես սա որքանով հոգեբանական խնդիրների հետ կապ ունի, որովհետև նույն Ադրբեջանի դրոշը արդեն ծածանվում է սահմանամերձ գյուղերում, գյուղացիներին հարցնում ենք իրավիճակի մասին, ասում են նորմալ է, իրենք դժգոհ չեն և ընտրում են այն իշխանությանը նույն ընտրությունների ժամանակ, ով իրենց գլխին բերել է այսօրը։ Դա այդ են պարադոքսն է, որ ստերեոտիպ մտածողություն գուցե, որի շուրջը իհարկե մենք երևի հետո էլ պետք է անալիզանենք, հիմա ոնց որ ասած տակ ենք, տակ իրավիճակ է, և դա ըստ երևույթի անտարբերությունը այնքան ամեծացել են, որ քիչ առաջ ասեցի, որ այդ անձի մասնակցությունից ոչ մի բան չի կախված, ես գյուղերից մեկում սենց նախադասություն եմ լսել, ասում է, մեր իմացած գելը թող գա մեզ ուտի, բարբարո վերասվի, բարբարը լավ չեմ կարող, կարող է սխալ ասեմ, դրա համար ավելի գրական ասեցի, որ իմաստը, գիտեք, այդ ապրիորի ընդունելը ինքը միևնույն է գիտի, որ Իրանից ոչ մի բան կախված չի, այդ կառավարությունից էլ առանձնապես կախված չի, որտեղ ինքը սահքյանքը բոլոր կառավարությունների ժամանակ ինքը իր հողը մշակել է երբեմն ձեռքով, նույնիսկ գործիք չունենալով հանդերձ, նույնը խրամատներն էլ էինք, չէ՞, մենք պատերազմի ժամանակ ոնց էին փորում տղերքը խրամատները, դա էլի հողի հետ կապված բան, և ինքը Իրան արդեն միևնույն է, որտեղ ինքը գիտի, որ ինքը ապրել է առանց պետականության 6-7 դար, նա եղուն գունեց գլուխը քորի շշմելու նախադասությունը, նա գիտի, որ միևնույն է իր հարցերելու ծողը ինքն է, Իրան մեկ է, ով կգա, ով էշ ասում է, մենք Իրան փալան, դենց արտահայտություն կա։ Հնարավոր է այս հոգեբանությունը փոխել մարդկանց մեջ։ Գյուղերում հոգեբանությունը եթե փոխվի, դա դարեր են պետք, գյուղացիները շատ ավելի պահպանողական են, քան քաղաքի ժողովուրդը, քաղաքի ժողովուրդը դե հոգեբանությունը փոխելը թողելն էլ գնալն է ինչ որտեղ, նաև հասկանում եք, ինքը արդեն ստեղ հասկանում է, որ բան գյուղացին ավելի դժվար է, ինքը ավելի հետո իր համար ասենք, թե մանավանդ այս տարիների մեջ այդ հողը սեփականացրեցին, նա այդ ռամիկ վիճակից, հա, դարեկող պապական վիճակից նա հողի տեր է դարել, նա տուն տեղ է կառուցել, նա հասկանում է, որ նա ոչ մի տեղ դա չի, դրա համար նա դրանից է կարճում, այդ տնից գիտեք, այդ սեփականությունից գուցե, դրա համար Իրան արդեն նա գիտի, որ նա Իրանը պիտի պահպանի, մյուս կողմից էլ նա ապրում է սահմանամերձ գոտում, այդ տունը կարող է գնդակը ընկնի և այսքան բանը ընկնի և այդ տնից ոչ մի բան չմնա նաև, դա ուղղակի հիմա մենք տոտալ անտարբերության, դա դեպրեսիայի, ես կասեի համազգային արտահայտումն է, դա դեպրեսիան է, նա էլ արդեն դեպրեսի է, չի շտապում, նա ոչ մի բան չի ուզում անել, այսպես էլ լինի, յոլա կգնանք, դրա համար պետք է աշխատել իրենց են, դուք ասում եք կարա դա փոխվի, ով պետք է փոխի, պետք է խմբեր լինեն ակտիվ, հա, գնան գյուղերում խոսեն, որ բան անեն, բայց այդ խումն էլ ոնց ձևակերպի, նա ինչի վրա ասի լավ կլինի, նա չի կարող ասել լավ կլինի, չի ասենք, թե դա էլի ինչ-որ անորոշ խոստումներ են դառնում, բայց դա հենց իշխանական կուսակցության կարգախոսն է, ապագա կա, դե 5 տարի առաջ դա հնչեց առաջին անգամ, որ ապագա կա, և 5 տարի անցել է, ապագան ինքը կա, բայց ապագայի որակը ինչ է, ապագան միշտ էլ կա, չէ, կա, և բոլոր բանասերները կասեն, և ժամանակները կա անցյալ, կա ապառնի, կա ապագա,
Բայց դեռ ամբողջ խնդիրը որակը, ինչպեսին կլինի։ Հա, ի՞նչ որակ է այդ ապագայի մեջ։ Այդ որակը մենք պետք է հասկանանք ինչից է գալիս այդ որակը եւ ուր է մեզ տանում այդ բոլոր բաները։ Բայց այնուամենայնիվ ես ոնց որ ասես մի անգամ ողորմած Արմենա, հա, Նիսպրավիմ օպտիմիստ, այնուամենայնիվ ես հավատում եմ այն մի բանի եւ համենայն դեպս ուզում եմ որ մենք անպայման այդ մտածումը ունենանք, որ սա էլ է ժամանակավոր, եթե մենք պատմությունը վերցնենք, Երևանն էլ ա եղել երկար ժամանակ սիրանելա տիրապետության տակ, իմ տատն ու պապը լինելով բնիկ երևանցիներ շատ լավ թուրքերեն գիտեին, եթե չէին ուզում երեխաների ներկայությամբ ինչ-որ բառեր չէր իրար հետ թուրքերեն էին խոսում, բայց այնուամենայնիվ ինչ-որ շշմելու ձևով մենք էլի դուրս ենք գալիս, հասկանում եք, թշնամին մեզ համար լինում ա և Ներսիս Թումանյանը ասաց, Իսահակյանը ասաց, և դրսից, բայց մենք այնուամենայնիվ երևի կարողանում ենք գուցե այս մեր երեխեքը, որոնք ազգի երեխաները, մեր երեխաները, չէ, իրենք կարող են եւ 70 տարեկան լինեն, հիմա գնացել են դուրս այդ գումարներով, հետո հետ կվերադառնան, գուցե արդեն այստեղ բնակարան առնելը կդառնա եսիմինչ, որովհետեւ լիքը մարդ հետ է կվերադառնա, մենք չգիտենք, համենայն դեպս կարա եւ դրան էլ, չէ, բայց կարելի էր նաև պատմությունից դասեր քաղել ու անընդհատ նույն, այսպես ասած, իրավիճակում չհայտնվել։ Որ դասերը, որ մենք դավաճան ենք, դա լա չէ դաս։ Այո, նաև դա։ Դա լա չէ դաս։ Հիմա նայես, որ դաս ենք վերցնում։ Դե հիմա Ռաֆու Սամվել կարդացած, Վարդանանք կարդացած մարդիկ, ինչու են այսօր նորից հայտնվում նույն իրավիճակում։ Միթե որևէ բան չի փոխվում։ Գիտեք ինչն է, երևի ագահությունն է շատացել։ Մարդիկ ուզում են երևի, ուզում են մի անգամից շատ բան ունենալ։ Ինձ թվում է ամբողջ, առհասարակ ես մի հատ թեորիա ունեմ կոնֆլիկտոլոգիան ուսումնասիրելուց հետո, ես համարում եմ, որ կոնֆլիկտների երևի 95%-ը դա նյութականի կռիվն է։ Իշխանատենչությունը դա ինչ էր արշավանքները բոլոր, ասենք թե չէ, պատերազմների արշավանքները գնում էին, Ալեքսանդր Մակեդոնացին հասնում էր Հնդկաստանի, չի համար ոսկեղենեի, զարդերի, քարերի եւ այլն, չէ, փաստորեն իշխանության գալով, սովորական ռամիկը դա չի կարող, սովորական մարդը չի կարող ունենալ, երևի դա է, դրա համար ագահությունը ավելի է երևի ուժեղացել եւ այս բոլոր բաները, որ դեպի ձգտում են, լիքը մարդ կա, որը չի ձգտում դեպի իշխանություն, բայց մարդիկ կան, որը ձգտում են, բայց այս իրավիճակում այս ավերակների վրա կառավարելը միթե այդքան ցանկալի է։ Դե հիմա, բայց մեջը բան կա, չէ, նյութական բաներ կան, այդքան պատերազմից հետո այդքան գումար եկավ, ուրա, ով տվեց մի հատ բյուլետենի, չէ, տպում, որ այսօր եկելա այսքան գումար, գնացրա ստեղ, ստեղ ծեր, այսօր եկելա այսքան, ամփոփեցինք շաբաթը, ամփոփեցինք ամիսը, ամփոփեցինք տարին եւ այնտեղ ցուցակա եւ դա ամենտեղ պաշտոնական կայքերի վրա դա պետք է տպվեր, չէ՞, ուր են այդ գումարները, որ էլի ոչ ոք օգնություն չի ուղարկում, որովհետեւ ոնց որ երկրաշարժից հետո, դե դուք երիտասարդ եք, էլի ահավոր գումարներ եկավ երկրաշարժից հետո, հետո պատերազմից առաջի պատերազմի ժամանակ ահավոր գումարներ եկան, էլի այդ գումարները պարզ չի ուրեն, ոչ ոք, ես ոչ մի հատ բյուրիցին, դա բյուրիցին է կոչում, ոչ մի հատ չեմ տեսել, որ դա տպվի եւ ասենք թե մենք իմանանք այդ գումարները մեր հայրենակիցները ուղարկած։ Ես ունեմ շրջապատ, ինքը ասում էր այդ աղջիկը աշխատող, ասում էր շեֆս ամեն օր փող ատարս, ես ամեն օր Հայաստան փող եմ ուղարկում, որտեղ եկամուտից էր գալիս, նա այդքան գումար չուներ, բժշկական կենտրոններից մեկի նահանգների։ Բայց հիմա բացահայտումներ են արվում, որ այս կամ այն պաշտոնյան ճոխտներ են առել եւ այլն եւ այլն, բայց ժողովրդի կողմից այսպես բացասական հակազդեցություն, արձագանք, դեպրեսիա է։ Մենք գիտեք, կա այսպես արտահայտություն, էմոցիոնալն է տուպս, երբ որ մարդ էմոցիապես իրան արդեն ամեն ինչը միևնույնն է, որտեղ նա չի, իր պայքարը նա գիտի որտեղ չի հասնի, դրա համար նա ասում աղբեր ինչ ուզում են անել, որ մեկին հարցնում ես, օրինակի համար լինում է օրը, ասենք թե դե ես առավոտվանից աշխատում եմ, մեկը ժամը 4-ի կամ 5-ի այցելում, ասում վերջնորությունները նայել ես, ինչ կա այսօր, չեմ հասցնում, հա, դե աշխատ, ասում ես չեմ նայում, որ մեկը գալիս է ոչ նորություն են նայում, ոչ բան,
Սեք չի կարող մարդը արդեն այս բաժակի մեջ մենք կարանք մի կում ջուր ավելացնենք, լցված է բաժակը։ Մի քիչ էլ որ ավելացնենք կթափվի։ Այ հիմա ժողովուրդը այդ ինստինկտ համասահմանի, հա, մարդը ինքը իրան պահպանում, նա ավելի ինֆորմացիա նա չի կարող նա ունենալ։ Նա դրանով իրան պահպանում է, թե իմ հույսը ինչ է, որ նա իրան պահպանում է, որ վաղը ամեն ինչը շատ լավ կլինի, բոլորը կվերադառնան արտասահմաններից եւ մենք այսպես երկիր կունենանք։ Հա, հիմա կարող եք դուք ինձ ուտոպիստ համարել, բայց համենայն դեպս ինձ թվում է ավելի լավ է, որ մենք մեզ լսողները սա լսեն մեզանից, քան որ ասենք ոչ լավ բան չկա, ամեն ինչը կլինի վատ եւ այլն եւ այլն եւ այլն։ Դրա համար մարդիկ արդեն նույնիսկ վերջին նորությունները չեն կարող լսել եւ մեր շատ լրատվականները պետք է նաեւ հետեւեն իրենց ինտոնացիաների, երբեմն այնպես տագնապներով բաներով են խոսում, հա, շատ ավելի Երևանում նստած մարդը ինքը, ասենք թե մի 60-70 տարեկան է, նա ոչ մի բան չի կարող անել։ Նա մենակ սկսում է վախենալ եւ իր ճնշումն է բարձրանում եւ կարող է ինսուլտ խփել։ Բայց գոնե սթափությունը չի կորի, որովհետեւ ժամանակ առ ժամանակ ասում են մեզ, այսինչի՞ չշեղեցին, այնինչ չշեղեցին։ Ճիշտ է, ես խոսում եմ, որովհետեւ ամենալարված պահին, օրինակ, երկրի վարչապետը լուսանկար է հրապարակում, որ աղբ է հավաքում կամ պերաշկի է ուտում եւ այլն եւ այլն։ Ստրանով մեզ շեղում են իրավիճակից, չէ՞։ Իրանք իրենց հետ ուղակի վատ հոգեբաններ են աշխատում։ Իրանք իրականությունից են կտրված, դրանով էլ են հերբանում ժողովրդից, հա, որովհետեւ դա այդ պերաշկի ձեր ասած ուտելը, դա կամ էլ ասենք թե մեր պրեզիդենտը ոնց էր պահպահակ ուտում, չէ, միջև հիմա դա հիշվում է եւ դա բան է լինում, դա ամուսարի պայքարողների հետ էլ պարում էր հիմա, այո, հա, հասկանում եք, հետո ինքը ուղարկում է իր դիմումը, նա իրան վայել չի գալ իր երկիրը, նա դիմումը ուղարկում է եւ ազատվում է պաշտոնից, դա դեզ նախադեպ չկա ուղակի։ Եվ մենք այդ բոլոր բաները հասկանում ենք, արդեն մարդու ներսի ջղայնությունը, զայրույթը այնքան է շատանում, որ նա ասում է, ախպեր, ոչ մի բան չեմ ուզում լսել, որովհետև դրան ոնց կարելի է հանգիստ ռեակցիա տալ, չէ՞, որ ասենք թե պրեզիդենտը կամ իրեն մյուս պրեզիդենտը գնում է թաղմանը անգլական թագուհու եւ ֆոտոներ անում եւ ոչ մի բան դրանից հետո։ Հասկանում եք, դա ես շատ հագիստ անցնում է։ Ինչի՞ հասկանում, տրեյնինգ չեն անում, չեն բացատրում ոնց է պետք անել, ինչ է պետք անել, հասկանում եք, կամ էլ մարդ արդյոք ինքը եթե հասել է այդ պաշտոնը, նա չգիտի, որ սելֆի չեն անում անգլական թագու թաղանը։ Դա ուղղակի, հասկանում եք, դրա համար այդ բոլոր բաները մենք դա ուղղակի դիտարկում ենք, մենք հասկանում ենք, որ ոչ մի բան մենք չենք կարող փոխել, դրա համար մենք ամփոփվում ենք մեր մեջ։ Բայց ավելի ակտիվ քննարկվում են նման հարցերը, քան ավելի լրջագույն խնդիրները, օրինակ այն, որ ադրբեջանական, այսինքն զորքերը արդեն մտել են տեղ գյուղ, մեր սահմանների ներսում են, սա այն այն, այսինքն այդ կարևոր հարցերը թողած Իշտ է, բայց հիմա դուք եք բան, հիմա ինչ են ասում, դե պիտի տան, էլի, արդեն ընդունելը կա, հողերը պիտի տան, դա արդեն ժողովրդի մեջ այդպես է գնում խոսակցությունը, էլ արդեն ոչ ոք, որովհետև այս պատերազմը, իրանք ստրատեգիչիսկի իհարկե շատ լավ մշակած ամեն ինչ արեցին, այդ 2020-ի պատերազմը ինչ արեցին, մեր այդ վախը նենց մտցրեցին, ախպեր թող տան, թող մենք այս էլ չունենանք, այն էլ չունենք, մենակ այդ ինստինկտ համասահմանի, որ մենակ մեր երեխեքը մնան ողջ, հասկանում եք, այդ դա մտցրին, վախը, վախի տակ։ Ասում են, երբ որ խնդիրները հասնի կասկադ, ժողովուրդը վերջապես կարթնանա, կսթափվի, կհասկանա, որ այլևս վերջն է, հենց կասկադում գխատեցին ծառերը եւ ժողովուրդը դուրս չեկավ պայքարելու այդ ծառի համար, միայն արձանագրեցին, որ կտրել են ու համացանցում տեղադրեցին այդ մասին։ Այո, եւ հիմա մենք մի քիչ ծառերի մասին էլ կխոսենք, կասենք, որ լավ ստվեր էին տալիս, շատ լավ էին, որ էտ ասենք թե ճապոնական սակուրաները կամ եսի մինչը մի քիչ նույնիսկ մեր լանդշաֆտը էլ այդքան համապատասխան չէր, որ մեր օրինակ այս պրոսպեկտի պլատանները, չէ՞, մոնումենտեն բանի Շահումյան դպրոցի դեմը գնալով բունը էսկանա դառնում, որ դա է ավելի մեզ համար, մեր երկրի համար նաև հարիր, որտեղ այդ ծառերը մենք նաև չգիտենք իրենք ոնց են ձմեռում, այդ բոլոր բաները, դե արդեն կտրել են ծառը։
Սա հոգեբանության վրա ազդելու հատուկ ռիտուալ է, թե ոչ։ Դա գիտեք, դա ինչ է, նաև այդ բանը, այդ գլոբալիզացիայի նաև այդ, գիտեք, այն պուճուրիկ պոչիկներն են, որ ասենք թե, այ ես գնացի Վիեննա, այնտեղ էլ նույն ծառը, Երևանում էլ նույն ծառը, այսինքն որ մենք բան ենք, այդ մեր ինստրումենտը, մեր անհատականությունը, մեր ինչ լինելը ծառով էլ է ղեկավարվում, հա, որ ասենք թե ծառն է լինի եվրոպական, նույնիսկ այդ էլ կա, բայց եւ կարող է ընդհանրապես դա բերել են մեծ գումարը եւ ցեղելի էլի գալիս է բանարձ գուցե եւ այդ հարցն է, ես չեմ կարող հաստատել, որը հետ հոգեբանական թողեց սա ժողովրդի վրա, թե ծառը հետաքրում, այո, չէ, ինստումա չէ, գիտեք այն տղաների մահից հետո մեր երեխեքի, որոնք հավերժ կմնան 19 տարեկան, իսկ մենք բոլորս կմեծանանք, դրանից հետո ծառը բերեցին, չբերեցին, արդեն գիտեք այն մեղավորության զգացումը մեծահասակի, որ ինքը ողջ է, իսկ այն երեխան մահացածը, հասկանում եք, ծնողների զգացումները, այդ այն կադրերը, որ մայրերը նստած էին, հա, անցյալ տարի սեպտեմբերի 21-ին եւ իրենց ոտը ձեռը բռնած տանում են, այդ բոլոր բաներից հետո ծառը, գիտեք, դա ոնց որ չէ, մոծակի կծոց լինի, էլի, հա, դե կխոսենք, էկոլոգները կխոսեն մի քիչ եւ ամեն ինչը կմոռացվի, հետո կլինեն մարդիկ, որ կալասկաններով կգնան, կասեն, վայ, այսինչ սիրունա, կնկարվեն, բան կանեն, կամաց, դա կմոռացվի, կգնան։ Այսինքն հիմա ստացվում է, որ հեշտությամբ կարող են ամեն ինչ բերել գլխին։ Այո, մի քիչ այդ բանը, որովհետեւ այդ բանը, այդ ապաթյան մտած է, էլի, այդ դա կամ էլ օրինակ համար, եթե վայ եկեք նստում են սեղանի, հայտարարում է, չէ, քաղաքականությունից չենք խոսում, չէ, որովհետև իսկապես այդ մի կտոր հացը կարող է լավ չմարսվի, որովհետև հաստատ սեղանակիցների մեջ մեկը մի թևի է, մյուսը մյուս թևի է, մյուսը ուղիղ է, մյուսը հետ է, մյուսը առհասարակնի հիլիստա, ոչ մի բանը չի ուզում, դրա համար հիմա արդեն պայմանավորվում են, 5 տարի առաջ մեծ թեժ կռիվներ էր, իմիջայլոց նույնա հեղափոխության ժամանակ էր առաջի 91 թվին, մարդիկ հեռուստացույցները լուսամուտից շպրտում էին, ցույցերի բանի ժամանակ 88 թվին, միջև 2000-ի սևերն ու սպիտակները այն ժամանակվանից են եղել, շատ 88 թվին, այդ ասենք թե երբ որ ասենք թե լիքը մարդ կար դեմերչանական էր, լիքը մարդ կար արդեն լևոնական էր, արդեն Խաչիկ Ստամբոլցյանն էր, այնտեղ արդեն Իգորն էր, իրենք բան էին, այդ ցույցերի մասնակիցներ էին, Բաղրամյանը փակ, օպերայի շրջակայքը փակ, իհարկե ոչ մի ծառը ճուղ չկոտրվեց, դա արդեն դարավ բան արտահայտություն, բայց ժողովուրդը պարակտված էր շատ ուժեղ, շատերը Դեմիրճանը, Դեմիրճանը միշտ եղել է հայի համար կուրք, եւ երբ որ եկան լևոնականները, Լևոնը հիմնականում խոսում էր Մատենադարանի, հա, այդ հարթակից վերևից, հավաքելով իհարկե հազարավոր միտինգներ, եւ բանից էլ էին գալիս մարզերից, դեր ժամանակ մարշեր ռայոններ կոչվում, գյուղերից եւ այլն, շատ մեծ բաներ էին, ցույցեր էին, եւ էլի պարակտում էր Տիկին Ծատուրյանին, թե 2018 թվականին հստակ կային սևեր եւ սպիտակներ, հիմա ամեն ինչ ցածնուչ որոլորիվ խառնվել է իրար, նույն ընդդիմադիր շարքերում էլ, հա, այսօր թեժ մարտեր են գնում միմյանց շարքերում, ինչպես սա հասկանալ, եւ ըստ էության պայքարում են ոչ թե միմյանց դեմ, այլ նույնիսկ այդ թիմակիցների ներսում է արդեն պարակտումը։ Այո, իհարկե, մենք տեսեք, մենք չունեցանք անցյալ տարի, ինչեր անցյալ տարի, նախանցյալ տարի, մենք անընդհատ ունեինք բաներ, չէ, ասենք թե ցույցեր ունեինք, ցուցարարները դեմ էին եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց էլի առ ոչինչ անցավ։ Ասենք թե Բաղրամյանը փակ էր, օպերայի այդ ամոչ հրապարակը փակ էր, եւ ամիսու կես համարյա թե, հա, մարդիկ միայն ինչ եղավ, միայն տաքսիներին փող ծախսեցին, չէ, փաստորեն, հա, բայց ոչ մի բանը, ինչը փոխվեց, ոչ մի բանը չփոխվեց, ոչ մի բանը չհասակ, եւ դա շատ տխուր է, որովհետեւ մեր ընդդիմությունն էլ այդքան ինքը մի տեսակ ոնց որ անատամ լինի, ինքը ընդդիմության մեջ էլ, այո, երևի պարակտում է գնում, երևի ընդդիմությունն էլ է ճողված, հա,
ասենք թե այդ բանը կա։ Դե դա արդեն գալիս է մի շատ մեծ թեմա՝ տղամարդը եւ Հայաստանը։ Ինչ է անում տղամարդը։ Բայց դրա մասին երևի մեկ ուրիշ անգամ, որովհետեւ գիտեք, այստեղ նաեւ ես իբրևքին կարող եմ ասել, որ այդ հիասթափությունները, որ ես նայում եմ, որ տարբեր տարիքի տղամարդիկ իրենք ստանձնում են, որ իրենք կարող են ղեկավարել, իրենք կարող են լինել պաշտոնյաներ, իրենք կարող են լինել ընդդիմություն, կարող են լինել այս այն, բայց ոչ մեկին ես չեմ կարող ասել, ես ինչ տղամարդ եմ, վերջացավ դա։ Բայց ինձ դա պետք է, չէ՞։ Հույս կապենք կանանց հետ։ Չէ, ես դրա մասին չեմ ասում, չէ, ես այդ գենդերային բանը չեմ բանում։ Հայ մայրերը եւ այլն։ Չէ, ես դրա հետ չեմ բանանում, ուղղակի թող տղամարդիկ հասկանան, որ իրենք տղաներ են մեծացնում, իսկ տղան մեծանում է հորից օրինակ վերցնելով հանդերձ։ Տիկին Ծատուրյան, նախորդ մեր զրույցում դուք զգուշացնում էիք, որ լաուն լյութերգական քնի մեջ է եւ այդպես էլ եղավ։ Այո։ Հիմա մեզ ինչ հերոս է պետք լաոից հետո։ Մենք պետք է երևի բոլորս մեր մեջի հերոսին արտասնենք։ Մեր մեջի։ Իսկ մենք բոլորս ունենք հերոսի հոգեբանություն, որովհետև դժբախտաբար էլի գալիս է այն, որ մենք հույսը կարանք դնենք միայն մեր վրա։ Ինքը հոգեբանորեն, ինչպես ենք արտասնելու։ Այնպես որ ասելով ես եմ ծնվել տառապելու համար, ռեակցիան իմ ձեռն է, իմ մտածումը իմ ձեռն է, ես կարամ տխրեմ, կարամ չտխրեմ, կարամ ջղայնանամ, կարամ չջղայնանամ, որ ես ջղայնացա ինչ որ մի բանը, որ ասված դրանից ինչը փոխվեց, ես հիմա գնում եմ, գիտեք, բանի մեջ կա իմագո հասկացողություն, դա երբ որ կոկնի մեջ այդ բանը մտնում է թիթերից են, որ նա պետքա թիթեր, որ ձուն դնում է եւ հետո էլի պետքա թիթեր լինի, կոկնի մեջ այնտեղ է ձևավորում, ինքը փակ է։ Այմենք երևի հիմա այդ վիճակի մեջ են, կոկն վիճակի մեջ պետք է լինենք, մեր ուժերը հավաքենք, որ հետո տեսենք ոնց ենք շարունակում ապրել։ Կարողա 10 տարի անցնի, մինչեւ հասնենք այդ պահին։ Ինչ թվում է, չէ։ Չէ, ինչ որ մի բան հիմա պետք է բան լինի, կփոխվի մոտակա ժամանակներում, արդեն ոնց որ վերջի հոտը գալիս է, ոնց որ։ Ճիշտ է, մենք ունենանք իհարկե եւ հողեր կտանք եւ շատ բաներ կլինի, բայց այդ հիմա դեստաբիլ վիճակը, արդեն կիմանանք, որ սա է։ Իսկ հիմա անորոշությունից ծաներ բաճկա, հիմա դեռ անորոշ է։ Չնայած գիտենք ուր է տանում ես ամեն ինչը, բայց դեռ վերջնական չի, դա էլ է շատ ինչ թվում է մարդուն հուսահատեսնում, թուլացնում եւ այդ իմագու վիճակի մեջ մտցնում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ շատ։